Սիրելի հայրենակիցներ, քննարկում ենք ոստիկանության և արտակարգ իրավիճակների նախարարության միացումով նոր ներքին գործերի նախարարություն ստեղծելու հարցը։ Այս համատեքստում ցանկանում եմ բարձրաձայնել որոշ խնդիրների և քաղաքացիների ակնկալիքների մասին։ Եվ այսպես, ինչ են ակնկալում մեր քաղաքացիները ոստիկանությունից։ Նրանք ակնկալում են, որ նոր անձնագիր կամ վարորդական վկայական ստանալու համար չպետք է երկար հերթեր կանգնեն։ Նրանց սպասարկեն բարեհամբույր աշխատակիցներ, սիրալիր և պատրաստական, ինչպես մասնավոր հատվածում։ Այս մասով ցանկանում նշել, որ վարչապետի հանձնարարականով արդեն իսկ ներդրվել է առցանց հերթագրման համակարգ, ինչը թույլ է տալիս օնլայն եղանակով հերթագրվել վարորդական վկայական ստանալու կամ մեքենան հաշվառման կանգնեցնելու համար, այսպիսով խուսափել հերթերի մեջ սպասելուց։ ՀԿԲ և ԱՎ վարչության աշխատանքները համարում են բարձր որակի։ Հաջորդը, ինչ ակնկալում են մեր քաղաքացիները։ Նրանք ակնկալում են առավոտյան չհայտնաբերել, որ օրինակ իրենց մեքենայի կողային հայլիները գողացված կլինեն։ Սա առաջին հայացքից թվում է փոքր խնդիր է, և շատ ու շատ այլ կարևոր խնդիրներ կան։ Ցանկանում նշել, որ չկան պակաս ուշադրության արժանի հանցագործություններ։ Այս խնդիրը մեծ անհարմարություններ է ստեղծում մեր քաղաքացիների համար։ Համացանցում ես հաճախ եմ հանդիպում քաղաքացիների բողոքների, որտեղ նրանք հայտնում են իրենց մեքենաների հայլիների կամ այլ դետալների առևանգման մասին։ Մի դեպք եմ հանդիպել, երբ քաղաքացին մեկտեղ մարտական գործողությունների մասնակցելու, վտանգելով իր կյանքը և վերադառնալով հայտնաբերել է, որ իր մեքենան թալանել են։ Սա շատ կարևոր խնդիր է, ինչը անմիջապես վերաբերվում է մեր երկրի ու մեր քաղաքի վարկանիշին, դարձնելով մեր քաղաքը պակաս անվտանգ։ Շնորհակալություն հայտնելով ոստիկանության Երևան քաղաքի վարչության բոլոր աշխատակիցների, տարվող աշխատանքների և մեծաքանակ բացահայտումների համար հավելեմ, որ լրացուցիչ ջանք է պետք ներդնել այս խնդիրը իսպար վերաստելու համար։ Մեր քաղաքացիները նաև ակնկալում են, որ երթևեկությունը կկազմակերպվի առավել արդյունավետ, որպեսզի նրանք ժամանակ չվատնեն խցանումների մեջ սպասելով։ Հաջորդ խնդիրը, որը առկա է մեր երկրում, դա քրեական ենթամշակույթն է։ Նշանակվելիք ներքին գործերի նախարարից ակնկալում եմ, որ այս ուղղությամբ ևս գործունք հայլեր կձեռնարկվեն։ Ըստ քրեական օրենսգրքի 223.1 հոդվածի առաջին մասի, քրեական աստիճանավանդակի բարձրագույն կարգավիճակ տալը կամ ստանալը կամ պահպանելը պատժվում է ազատազրկմամբ 7-ից 10 տարի ժամկետով, գույքի բռնագանձմամբ կամ առանց դրա։ Իհարկե, քրեական ենթամշակույթի արմատները շատ խորն են մեր հասարակության մեջ, նրանք հասնում են մինչև ուժային կառույցներ անգամ։ Այս իմաստով շատ կարևոր է այս մասին հաճախ խոսելը և դրա դեմ ավելի գործուն մեխանիզմներ ձեռնարկելը։ Մեր հասարակությունում հեղինակություններ պետք է լինեն պատրաստված զինծառայողը, անդավաճան ոստիկանն ու անկաշառ դատավորը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, Վիգեն Խաչատրյան։